Նիկոլ Այ Չաուշեսկու կամ երբ վարչապետն այցելում է Եռաբլուր, տեղադրել նկարը եւ գրել սերիական մարդասպանները միշտ այցելում են իրենց զոհերի գերեզմաններին։ Սենց վիժված աշխարհը չի ծնել։ Սա ընդամենը մի փոքրիկ բան է եւ Արտուր Ղազինյանի վառ նկարագրություններ ուղակի ծիծաղելու ոչինչ չեմ տեսնում։ Հայաստան Դաշինքի падգամավորներին շատ զվարճալի թված այս մեջբերումը, ցավում եմ, երևի դուք էլ եք ողջունում, դուք էլ եք այդպես մտածում եւ երևի սինխրոն աշխատում եք, հասկանալի է։ Հասկանալի է, մեղմ եմ ասում։ Եվ այս ամբյոնից հնչում են խոսքեր, ելույթներ այդ բանատելության խոսքի մասին, դագաղներով եկակ, չգիտեմ ինչ արեցիք, բան են անում, անընդհատ քննադատում են, մեկ էլ ինչ ենք տեսնում, նոյեմբերի 9-ին այդ նույն մարդիկ, որոնք քննադատում էին, լացում էին, ողբում էին, ասում էին, «Ես ինչեր եք արել», գալիս են ազգային ժողովի շենքը գրավում են, կառավարության շենքը գրավում են, ջարդում են, փշրում են, հարցակում են գործում ազգային ժողովի նախագահին վրա, մահապոց է տեղի ունենում, և այս մարդիկ եկեց տեղ խոսում են, ինչի մասին, ատելության խոսքի, շատ, շատ հետաքրքիր է, և ցավը այն է, երբ ասում եք, ընդհատ այդ հնի նորի երկխոսությունը շարունակվում է, շարունակվելու է այնքան, քանի դեռ դուք այստեղ նստած եք, չի կարող ընդհատվել այս երկխոսությունը, որովհետև այստեղ բովանդակային քննարկում չկա, կա իշխանատենչ մարդկանց խումբ, որոնք եկել են այստեղ և ուզում են գալ իշխանության, այդ մարդիկ Հայաստանի Հանրապետության քաղաքական օրակարգի հետ որևէ կապ չունեն, գալիս են, խոսում են, գալիս են, ասում են այն ամենը, ինչ որ երազում են, տարբեր ձևերով իհարկե, բայց ու Արտուր Ղազինյան, նորից եմ ասում, երբ խոսում է այստեղ անտրամաբանական, շարահյուսական խնդիր ունեցող ելույթներից, իմաստ չներկայացնող խոսքից, այդ ամեն ինչի համակցությամբ մարդը 15 անգամ չընտրվեց պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահ և ազգային ժողովի պատմության մեջ կմնա որպես ամենամերժվածը։ Մարդը ունի իր դիտղոսը և այդ դիտղոսով պիտի շարունակի պաշտոնավարել։ Եվ հիմա մի ուրիշ կարևոր անդրադարձ եմ ուզում կատարել։ Տիկին Գրիգորյանը այստեղից եկավ նորից նույն տեքստերով, սակայն այսօր շատ կարևոր բան ասեց։ Ասեց, հնից եք խոսում, այդ մարտի մեկը հնամաշ դարձած և անհրապույր մարտի մեկը, հնամաշ դարձած և անհրապույր մարտի մեկը, ինչ է դա նշանակում, այսինքն, երբ Երևանի կենտրոնում 10 մարդ է սպանվել, դա արդեն հնամաշ խոսակցություններ են, դե անհրապույր սպանություններ էին, դե տենց էլի անհրապույր բան էր տեղի ունեցել, տենց չարժե ուշադրություն դարձնել և խորանալ, այսինքն հրապուրից սպանություններ էլ են եղել, և մենք ունենք նաև դրանց դասակարգումը, դեռևս մենք տեղյակ չենք, բայց Տիկին Գրիգորյանը գիտի, բայց մարտի մեկը անհրապույր էր, մորանանք մարտի մեկի մասին, էլ ինչի մասին մորանանք, որ անհրապույր էր, որը հնամաշ է դարձել արդեն, Հայաստանի Հանրապետությունում ինչ տեղի է ունեցել, ձեր բնորոշմամբ ուրեմն անհրապույր է դարձել, այսինքն ինչ է սա նշանակում, սա ինչ խոսք է, և այդ մարդիկ մտահոգություն են հայտնում հայրենիքի մասին, ուզում են ստուգել մեր պատկերացումները հայրենիքի մասին, մեր և իրենց, մեր պատկերացումները կան և նույնն են, իսկ ձեր պատկերացումները փոփոխական են, իրադարձությունները դառնում են հնամաշ, իրադարձությունները դառնում են անհրապույր, մի տեսնենք այլ ինչ կարևոր իրադարձությունների դուք նման որակումներ եք տալու, չգիտեմ, ինչպես ուղակի աբսուրդի ժանրից է, և մի կարևոր բան էլ ասեց Տիկին Գրիգորյանը, ասաց հայրենիքի մասին ձեր պատկերացումները որն են, և ինչ-որ տենց փոքրիկ ոտանավոր փոխեց մեր գործընկեր Վաղարշակ Հարությունյանի, վայր ներողություն, Վաղարշակ Հակոբյանի անունը տալով, ես ուզում եմ հայրենիքի մասին իմ և կարծում եմ նաև իմ գործընկերների պատկերացումները ներկայացնել Մաթևոսյանի խոսքերով,
Դե դուք չգիտեմ, երևի չեք կարդում նման բաներ, դժվար, այսօր ձեր ելույթներից և ձեր խոսքի ձելնելով դժվար. Իսկ Մաթևոսյանն ինչ է ասում, սա իմ հայրենիքն է, հայրենիքը ես եմ, հայրենիքը իմ ապրած ժամանակի մեջ իմ կյանքն է, իմ կյանքի գործն է, չկա այդ գործը, չկա այդ ժամանակը, չկա այդ հայրենիքը, այդ չգոր ժամանակի մեջ, չկամ ես, և հիմնովին ցնցված մեր հին երկրում հայրենիք ենք բարձրացնում, և նրա պարիսպները քարորեն համր են մնալու այսօրվա մեր թերահավատների առաջ, և նրա բարձր կամարները բարի հուշեր են խողանջելու մեզանից նրանց մասին, ովքեր իրենց շատից շատը և քչից քիչը դրեցին նույն այդ կամարների հիմքում, բարին ընդ բոլորիս և ամեն մեկիս, սա է հայրենիքը, Տիկին Գրիգորյան։ Հարգելի գործընկերներ, Տիկին Գրիգորյան, շատ կարևոր հացի քննարկում ունենք այսօր, երկու օր շարունակվում է, սակայն կարծում եմ, որ դուք այս ելույթների ընթացքում մեծ մասամբ լսեցիք այնպիսի տեքստեր, որոնք հիմնականում չէին վերաբերում այն ինստիտուտին, որի ղեկավարի թեկնածուի հավակնություն եք ներկայացրել, ցավում եմ, բայց ազգային ժողովում վաղուց այդպես է, երբ հացի քննարկումը հիմնականում ուղեկցվում է այլ քննարկումներով և այլ տեքստերով, և պատգամավորները հիմնականում մոռանում են թեկնածուի անձը քննարկել, նրա գործունեությունը, նրա վերաբերյալ կարծիքներ հայտնել և անցնում են այլ հարցերի քննարկման և պարզաբանման։ Այս քննարկումը նույնպես դրանցից մեկն է, ներողություն եմ խնդրում Տիկին Գրիգորյան, և ուզում եմ անդրադառնալ մեր գործընկերների մի շարք հարցադրումների, որոնք ձեզ էին ուղված իհարկե, բայց պետք է մենք նույնպես դրանց անդրադառնանք։ Այսօրվա հարցու պատասխանը սկսվեց շատ կարևոր մի հարցադրումով, հարցադրման հեղինակը Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Ղազինյանն էր, ով խոսեց ատելության խոսքի մասին, և շատ կարևոր է, ես ուզում եմ առանձնահատուկ ուշադրություն դարձնել հարց տվողի անձին, որովհետև այդ մարդը իր Facebook-յան գրառումներում որևէ կերպ համեստություն չի արել երբեք ատելության խոսքի հետ կապված, երբեք չի անտեսել ատելության խոսքը իր գրառումներում օգտագործելու, և այսօր անհանգստություն է հայտնում, թե ատելության խոսք կա և իշխանությունը այդ ատելության խոսքի հիմնադիրն է։ Ցավում եմ, բայց հրապարակային գրառումներ են, ես մի քանիսին կանդրադառնամ, և կխնդրեմ Տիկին Գրիգորյանին, եթե հնարավոր է փոքրիկ անդրադարձ կատարել, թե ինչպես կարող է ազգային ժողովի պատգամավորը իր էջում գրել